Ողջույն։ Ողջույն։ Դե ասեք, որ փողոցի վրա ենք։ Դրամատիկական թատրոնը, մեծ ակումբը, սաղ խնասելուց հետո էլ բաբշի մազալու կներ չասեին։ Ծանոթ տեղեր են անհետ։ Բայց վարդերը սկսել են վատ չէ մնալ։ Ես այս աղջիկը գալիս է։ Որ երրորդ անգամն է դառնում ես ու առաջ երրորդ օրը արդեն գլուխները կախում են։ Էս ի՞նչ են։ Սաղ ես ու տրիկոտաժ եմ կարդում։ Տրիումֆ։ Դա տրիկոտաժ։ Հայ։ Աչք։ Աչք։ Լրիվ հանել են սա։ Այդ մնացել է։ Չէ, բայց ինչ է դա։ Բարև ձեզ։ Լրիվ հանել են պատերը։ Ինչ է լինելու։ Նույնն է, բայց չէ, դու օֆիսեր կա, դիեսի ռեստորան կա, դի տենց։ Հա։ Էլի տրիում։ Չէ։ Դու ինչ ֆիլմը։ Դե ձեր գործերին հաջողություն։ Շնորհակալություն։ Այս գրանիտը վախտին մենք ենք մշակեի միջալուց։ Հա։ Այո, գնացինք անայդ։ Մեծ էր, չէ՞, տարածքը ասենց բաց։ Ոչ Տրիումֆը չդիմացավ։ Մի մոմենտ օջախ դառավ, իշմ ես։ Հա, օջախը չդիմացավ։ Հա։ Անայդ։ Ոչ ամիս, ոչ ամսաթի, ընկել ենք։ Հա, այսօր 18-ը։ Տրիումֆների խելքին։ Ժամը արդեն 6-ը։ Արդեն 6-ը։ Ու հով է այսօր պետք ասեմ համեմատաբար։ Գիշերը ցուրտ է լինում, դսկում ես։ Չէ, լավ դել ցուրտ։ Ահա, դե ես արդեն այտենց լրիվ պատուանները չենք բացում, այտենց մի քիչ ենք բացում։ Հա։ Լավ է։ Այս տարի համ ձմեռը պլստացինք, համ ամառն ենք պլստում աշկիս։ Տենանք էլ ինչ կլինի։ Վայ անա, գիտես ինչ շշեցի։ Ալիսը լեգատուն ինչ հոյակապ կոմենտեր գրել։ Հա, դու դուբինկա են դարձրել պալիչկի։ Հայր գրել էր կախարդական, դե կախարդական փայտիկի մասին էր խոսքը։ Ալիսան գրել էր կախարդականը միշտ էլ մարդկության ձեռքն է։ Ուղղակի շատերը գերադասում են այդ փայտիկը մահակ սարքել։ Շատ շատ դիպուկ էր։ Դե դուբինկա էր գրել, դուբինկան երևի մահակ էլ է, չգիտեմ ուրիշ ինչ։ Շատ շատ լավ էր։ Այսինքն ինձ համար շատ հոգե հարազատ էր։ Հա։ Ես ինչն ասած միշտ գտնում եմ, որ մարդուց է կախված ամեն ինչը։ Արի, անա հետին էլ պատասխանենք Ագալյան, որտեղ գրել է մի քիչ ժամանակը չի ներում։ Հա, ես էլ արդեն չենք հասցնում։ Ոչ ես, ոչ Արմենը։ Ճիշտ եք դուք, այդ Իգիթյանն է։ Բայց ես ուզում եմ ճշտեմ, Իգիթյանինը դեպի Բայրամ փողոցա, այդ այդ ամբողջ վերևը։ Մենք նույնիսկ ներքևից փողոցից այդքան չէր նկատվում։ Մենք մի անգամ օպերայի տանիքը բարձացանք ու այնտեղի օպերայում աշխատող մեր ծանոթը ասեց, որ դա Իգիթյանն է, շատ մեծ տարածք է, համարյա այդ Բայրամից մինչև համարյա Սայատնովայի անկյուն։ Բայց թե հիմա Իրանն է, թե վաճառել են, այդ չգիտեմ։ Արո, բայց ինչի՞ Բայրամի Սայատնովայի անկյուն։ Դեպի Սայատնովայ էր, դեպի Բայրամի։ Հա, էլի, դե հա, Բայրամից։ Հա, Բայրամի անկյուն։ Շումա մինչև համարյա Տերյանի անկյուն։ Դե Տերյանի անկյուն չի հասնում, որտեվ կոնկրետ անկյունում այն ժամանակ Դավիթն էր, Բեջանյան, հա։ Հա, կարող է սխալվում են կանոն ազգանունով, մի խոսքով։ Քիչ Դավիթ Բեջանյան։ Արնո Բաբաջանյանի արձանի հեղինակը։ Դա ինքն էր վերցրել, այ դա շատ տգեղ է երևում։
ես շատ-շատ եմ նկարել, ցույց տվել, հետո բարձա չէ, հոգնեցի, էլ չեմ ցույց տալի հիմա, ուղղակի ջղայն նայեմ։ Ինձ ոչ Դավիթը կա, ոչ կինը կա, Նադեժդա Սարգսյանը, ոչ էլ աղջիկը գնացել է Ամերիկա, այնտեղ ամուսնացել։ Մի անգամ մերոնցից մեկը լավ մարդ ասեց, եկել էր Արտասանունում ապրում, ասում է այդտեղը անցնում էի, ոսած կանգնած նայում էի, ասում է մտածում էր, միգուցե առնեմ այդ տարածքները ու քանդեմ, ասում է պատկերացնում ես առնել, ասած էշեշ մտքեր էր գլխով ոսած նա նաձորտենս բանել կարող է, դա էլ ընդունենք նախարդական փայտիկի նման մի բան, նստենք մի քիչ, հա, նստենք, զրուցենք էլի, այստեղ ավելի լավ է, ավելի օդը շատ է, էլի այնքան լավ մարդիկ ունենք, հաճելի է իրանց հետ զրուցելը։ Սաշան հիշեց, որ Ջեյն Բիրկինը մահացել է, հա, մի օր առաջ, պաստորեն, հա, հա, վերջերս, բայց դե ասեցի շուտ հիվանդ էր, հա, ոնց էր, հա, 2002 թվականից լեյկեմիա։ Մենք որ Փարիզում էինք, բայց որ անգամ չեմ հիշում, որ թիվը Ռոդենի մոտ որ գրացինք է թանգարանը, այն վաղ ես 2006 լուսանկարներ էի միայն անում, հեսա Սաշա ջան մի կտոր շատ փոքր, որ YouTube-ը բան չասի, ու կներեք, որակը այն վաղ դե ցածր էր YouTube-ի։ Բայց այդ երգը շատ հետաքրքիր պատմություն ունի։ Երկու ֆրագմենտ դրել եմ։ Ինքը դե սկզբից, я не знаю, Саша, դուք ոնց եք այդ երգը հասկացել, բայց ինքը էրոտիկ направлении երգ է եղել, այո, խոսքերը։ Ինչ կանդը հասկանալու անը, այդ վերջում ոնց են տնկնքում, որ… Ես օրնակ սկզբից չէի հասկանում, ոչմ ինքը… Վարջներ բանը Պամիդորի հերթ են կանգնել։ Չէ, Սաշի Գինզբուրը առաջարկել է Բրիջիթ Բարդոյին հետը երգել, բայց նա հրաժարվել է, ու նոր արդեն Ջեյն Բիրկինին առաջարկել։ Չէ հրաժարվել, դա չգիտեմ, այսինքն Բրիջիթ Բարդոյին նկատի ուներ, բայց իրենք իրարից աղջիկ ունեն, չէ՞։ Հա, ունեն, ունենց էլ անդուր աղջիկը, արտաքինով բոլորովին այն մորը նման չի։ Je vais, je veux et je viens. On sait que bon ma carotte, nymphomante, il se met. Varezes. Et ça a déjà pas mal senti. Je ne sais pas. Mais nous pêchons. Et que ça se բավականին անդուր կինո էր այդ նիմֆոմանկան։ Կինոն էլ էր անդուր, Սուրենն էլ էր, Սուրենն էր ինչ որ շատ հավան է, բայց մենք նայեցինք, նույնիսկ նոցոր երկու սերա էր, հա, մեկը նայեցինք, էլ չնայեցինք։ Հա, ճիշտ է, ինչ որ տես մի բան կար։ Երեկվա այդ Իմբիրն էր այդ ակիր, ոնց էր, կոճապախտեղ նրան գրել էին, բայց ինչն է հետաքրքիր, որ անգլերեն էին երկու հոգի գրել, Ginger, մեկ էլ ես հիշեցի, ասեցի կարող ոտ, հենց էտ ա նշանակում, կե հիշեք զույգ կար կարողների, Ginger-ի Fred, հա, Ginger, հա, շատ հայտնի զույգ էր ժամանակին, դու մի վաղ իրանց ֆիլմերը ինչ-որ սաղ նայեցիր, չէ՞, ոնց որ մի 11 ֆիլմ նկարվել են իրար հետ։ Սաղ չեմ նայել, բայց նայել եմ ես մի քանի ֆիլմ, հա։ Մի ժամանակաշրջան հետաքրքրվեցիր։ Բայց այդ Ginger ինչ, չեմ հիշում էլի, այդ անունն էր, իսկ ազգանունը չեմ հիշում, ու մեկ էլ Fred Astaire։ Ես հիմա աֆիշ… Ginger Fred. Ես տենց կարծ եմ, մի ֆիլմի հետ, դուք ինչ կարող։ Հետո ֆիլմ, ոմանում կարող է Մազինա ներխաղում, Մազինա։ Ես հիշում եմ Ֆելինիի մոտ մի հատ հատված կար,
ինչ որ մի ֆիլմում իրանք մեծահասակ երկուսով բարեցին հանդիպեցին ընդեղ ինչ որ շատ զարգաց կա բացի որը մեր չեմ հիշում եմ ես ջուրեկա ջուրեկա հիմա սուրճն եք գա շնորհակալություն ուրեմն լավ կան սուրճն եք գա Եսպես աշտորեն դիտաշկա Եթե անունն է թե աշդանն է ջինջեր։ Չէ, չէ, անուննա։ Անուննա։ Անուննա ինդիրա նշանակում, հա։ Ֆրեդնել աշտարեր, ես մենակ Ֆրեդին է ազգանունն եմ հիշում։ Դեդ կարևորը չի հիմա։ Աշտարը չճշտեք։ Հիշեցի, Սաշա, քեշես։ Աշտոր սիգարետ էլ կար։ Հա։ Լավ սիգարետներ էին, սիրուն էին։ Անգլական էր, չէ՞, կարծեմ։ Ոնց էր։ Հա։ Ես Սավին պատասխանեցի, ինքը հարցնում էր Սաշան ճիշտ է ասում այդ բանի վերա։ Հա, այս տարբեր Սաշաների մասին ենք խոսում, բայց ինձ թվում է բոլորը հասկանում են։ Հա, ինչի մասին։ Սավին ասում էր Սաշան ասում է Մոսկվայում Մոնտե Կրիստո սիգարներ եմ առել ծխել։ Հա, ես էլ ասում եմ չի կարող պատահի։ Հիմա ինձ եմ դիմում, որ Սավի ջան, իհարկե պատահել է, որտեվ եթե հիշում եք, Կուբան պաստորեն Սովետական Միության ոնց որ 16-րդ թե 17-րդ քանի է դեր մեր մոտ հանրապետությունն է Սովետի վաղ։ Դե լավ։ Մի խոսքով, եթե 15 էին, Կուբան 16-րդն էր, ու բնականաբար ընդեղից սիգարներ ստանալը ոչ մի պրոբլեմ չէր։ Հա, կար, համ Մոնտե Կրիստո կար, համ Ռոմեոյի Ջուլիետ կար։ Եա, ես ճիշտ ասած, տենց էլ չսովորեցի այդ սիգար ծխել, դրանով։ Հա, ես էլ բավջե տանել չեմ կարա այդ սիգարների հորտը։ Հետո, հա, չէ, ես անդատ ուզմեի սովորեի, որտեն շատ մենց լավ տեսք ուներ, կապիտալիստի տեսք է ստանում էլ, բայց ինձ էլ սովորեցի։ Ես միշտ բանն եմ հիշում, միստր տվիստր, իրապես, ես միատ գիրք ունեի, այդ աբլոշկայի վրա ինքը այդ սիգարայով էր նկարած, ու իմ մոտ միշտ այդ սիգարան իր հետ էր ասացիրված։ Ու շինյունի ստր, հա։ Իմիջալոց մի անգամ երեկ էին ծնունդի, անհետ։ Ես որը տնկերը որ զրան տոզակոյն է աշխատում։ Ինք ինձ մի հատետակիր պատմություն պատմեց սիգարաների մասին։ Չերչիլի հետ կապված։ Ուրեմն ասմա, դե Չերչիլին Կուբայից էին միշտ ուղարկում սիգարները։ Դե մի վաղթ, հիմա չգիտեմ ոնց, բայց մի վաղթ աշխարում ամենալավը Կուբայի սիգարներն էին։ Հա, ու Չերչիլին միշտ ուղարկում էին։ Ուրեմն մի անգամ ինքը հերթական պարճան ստանում է ու Կուբա հերագիր է ուղարկում, որ ինչ-որ սիգարաների համը փոխվել է, մի քիչ ինչ-որ է ինչի։ Ուրեմն ինչ է պարզվում, այդ սիգարաները տեխնոլոգիայի մեջ, ինչ-որ տենց մի հատ բան կա, այդ ընկերը պատմեց եղբորը, տենց մի հատ պրոցես կա, լավ չպատկերացրեցի այդ ինչ են անում, երիտասարդ աղջիկները Անահիտ, ես ոտերի, ոնց ասեմ, դե լավ, բդեր, բդերի ներսի մասին, այդ տերևները սենց կսում են այդ ծխախոտի, ինչու՞, այդ չեմ, չեմ հիշում, ինչ-որ թե մանրացնում են տենց կսելով, թե ենթակառակ հարթեցնում են այդ թերթիկները, էլի, այդ ոտերի վրա, մի խոսքով այդ տեխնոլոգիան տենց էր պահանջվում, էլի, Պիրվաբույտնի տեխնոլոգիա։ Հա, հա, ինչ որ տենց պապակը ձև էր, ու հատուկ երիտասարդ աղջիկներ պետք է ունեն, տենց 20 տարեկան, 22 էլի։ Ուրեմն պարզվեց, այդ պարճաները, որ Չերչիլի համար էին անում, միշտ նույն աղջիկն էր անում, նույնիսկ անունն ասեց Մարիա։ Մարիան էր անում, ու Չերչիլը, որ գրում է, ես ինչի համը փոխվել, սրանք ասում են բանը, պտի տխուր բան ասենք, Մարիան մահացել է։ Ուրեմն Չերչիլը պատկերացնում ես այդ սիգարայի հանձնացել է։ Այդ պատմություն։ Հա, բայց ես խալ ասեցի, Grand Candy չէ, Grand Tobacco, Tobacco-ում աշխատում։
Եթե որ կամերան բանանես, անունը կհիշեցնես, ես չեմ հիշում, այդ ինքը չադում է։ Հետո, անայ, տես, ինչ-որ լավ բան չմտածեցինք զրուցել, որտև ես հա վրա-վրա գլխիս պատմություններ եմ գալի, մերոնց հոգնացնեմ, լավ, այդ վերջինն է լավ։ Դժվար հոգնացնես, շատ հետաքրքիր ինֆորմացիա է, ուրեմն ոչ ստանդարտ։ Մի անգամ տես բան հանդիպեցի, ուրեմն Չերչիլը պատերազմի ժամանակ, պատկերացրեք, զորքը կանգնացա, ինքը ոտքով մոտենում է ամեն զինվորին, ձեռքը սեղմում է, մի քանի հարց է տալի, ինչ ընտանիք ունեք, ոնց են, որտեղ են հիմա եւ այլն, ասենք մեկը ասում է ծնողներ ունեմ, մեկը ասում է կին ունեմ, երկու երեխա, մեկը եւ այլն, մեկ էլ մեկին մոտենում է, երիտասարդ տղա է, ասում է դուք ինչ ունեք, ասում է 10 հատ երեխա, ես Չերչիլը ապշում է ուղղակի, ասում է գիտեք ինչ է, ասում է երիտասարդ, ես ասում եմ շատ սիրում եմ սիգարաներ ծխել, էլի, բայց ասում եմ նույնիսկ ես մեկ-մեկ սիգարան բերանից ես հանում եմ։ Այսինքն ես ճիշտ ասած լավ չեմ հասկանում, օրինակ Սագա ֆորս այդտեղ բան, քանի՞ երեխեք ունեն, այո ես ուզում եմ հիշեմ, ովքի մայր գործորսի պիրիոդում, բոլոր ընտանիքները, մեր դասատուն էր, որ Խանոյանը գնաց Անգլիա, եկավ ասեց, աղջիկներ, ինչքան շատ երեխաներ ունենաք, ինքան լավ է, բայց դե պարզա, որ ընդեղի պայմանները լրի ուրիշ է ուներ։ Է, հիմա ես քեզ ասեմ, էլ մեր մոտ վիդյոներում եղել է Կարենը, այո, այո, նրա մոտ 11 հատ, չէ՞ երեխա։ Հիմա նայի, ես ուրեմն հեռախոսիս մեջ ինքը գրած է Կարեն 10 երեխա, որ մյուս Կարեններից տարբեր են, հիմա այն անգամ որ հանդիպեցի, ասում եմ Կարեն, գրած է 10 երեխա, ասում է փոխի արդեն 11 է, իսկ ես վերջի անգամ որ Ծաղկաձոր գնացի, ընդեղ էլ հանդիպեցի, ասում եմ Կարեն 11 է գրած, ասեց Արմեն փոխի 12-ը։ Լուրջ ես ասում, օ Հրացար վենակ արտասանյան ինչի սենց։ Դա լավ, սուրջը խմենք։ Այստեղ պակլավոկում միած սենց բանա հայտնվել, տենում եք տարբեր համերով նարգիլը, հետաքրքիր է, միած խնդրեցինք մենյուն բերեցին, տենանք ինչ գներ է, Անայտը հա ուզում է ծխի։ Եա, Անայտը շուտ լուրջ գներ են։ Շուտ լուրջ սիրում։ 8000-ից սկսում է հայր, 9000, 10000, է, բայց մերքերով կա էժանը, 3-5000, այդ որն է, մերքերով, այդ դու հարցրեցի, հա՞։ Չէ, հեսա։ Գնացինք, իմիջալուց կողքի սեղանին 4 հոգի Բեյրութից արդեն 6 տարի է Երևանում են ապրում, լավ ժողովուրդ էր, բայց էլ երկար չխոսեցինք, չիմացանք։ Դե երկար չզրուցեցինք, էլ ուղղակի իմացանք, հարցրեցին դուք որտեղից եք, մենք իհարկե գլուխ գովացինք, որ ստերից ենք, հոս, հոս, հա, էստեղ հոս իրանցնում, այո, հոս, այդեղ սպասի մինչև մենք անց, հա, կյանքը, սպասես խելով, вот там стой, всё, Боря, не уходи, Боря. Боря, там на лёгкую не уходи. Боря, а, Боря, ашечин, погодь, душ чегас. Ахчин. Мен тебе...
Երի երկփանուն են մենք Մոսկվայից։ Հա, Մոսկվայից։ Ամեն անգամ գալիս ենք, ասում ենք ունես անգամ կհանդիպենք, ունես անգամ։ Ահա, հանդիպեցինք։ Ոչինչ, որ ձեզ նկարում եմ։ Բոլոր ձեր հաղորդումները ախտին ամեն, որ ձեր հաղորդման շնորհիվ Երևանի կարոտը լրի վերանում է։ Նույնիսկ լրիվ։ Լրիվ չէ։ Բախե եկեք։ Գալիս ենք, մենք տպավորեցինք, որ մենք ավելի սաղ տեսել ենք, սաղ գիտենք, Դուք շուտ չեք գնացի, հա, երևի, որտեղ շատ լավ եք խոսում հայերեն։ Մենք շուտ ենք գնացել, արդեն 11 տարի այդ է, ոչ կարծում, մեր աղջիկն էլ հայերեն խոսում շատ մաքուր։ Շատ լավ, որնա ձեր երեխը։ Խաղում է։ Հա, ատրակցիաներում։ Հա, ատրակցիաներում խաղում է։ Հետո լավա գործերը Մոսկվայում։ Նորմալ։ Նորմալ է։ Եթե հայերեն։ Վտանգ չկա բանակ տանեն։ Չէ, բացառվում է։ Հիմա էլ ոչ չկա։ Հա։ Միթե ընդհանուր մոբիլիզացիա է, վերացել է, չկա։ Հա, ինչ լավ է։ Երեխեք, իսկ ինչ որ պլաններ կա վերադարձի։ Հա, ինչ որ գործ, մորձ դնել, չգիտեմ ինչ։ Շատ ուզենք, բայց երևի չէ։ Երևի չէ։ Արդեն ամեն ինչ ստեղծել ենք։ Հա։ Իհարկե, դա արդեն ավելի լավ է, քան առաջ էր, քան որ մենք էինք գնացել։ Իհարկե, հա։ Բայց արդեն մենք հարմարվել ենք։ Այսինքն եթե այսօր լներ չէիք գնա, հա երևի։ Այսօր լներ չէին գնա հաստատ։ Ինքը չեն գնա, ես հաստատ չէի։ Անդեղ ունեք սեփական բնակարան։ Ես ժամանակ չէի գնա։ Ինձ ոչ չէ։ Վարչով եք ապրում։ Հա։ Մի քիչ դժվար է։ Իսկ ստեղ։ Ոստեղ։ Երկուսել ունենք։ Ունեք, հա։ Երկուսը բնակարան ունենք ծնողական։ Դեզ ես լավ որ։ Դեզ ես շատ մերսի, նորից եք ասում, շատ հաճելի է։ Անկես շատ լավ գործ եք անում, հաճելի է։ Մի ամեն երեք օր ժամը 12-ին ձեր ժամն է։ Մենք պարտադիր ինտերնետը միացնում ենք, որ լսում ենք ձեր ողջույնը, նույնիսկ այսինքն զանգում ենք հեռախոսով իրար, մեկի դասի։ Ողջույն։ Լուսինե Խորեն, իսկ գրում եք կոմենտ, երբևէ չէ։ Կոմենտ չեմ գրել, ես փորձել եմ մի անգամ, ու ինքը չթողեց, որ գրեմ, երևի այդ հատ պահերն էր, ի՞նչն էր։ Երևի սանկցիաների սկիզբն էր։ YouTube-ը մեր մոտ մի բա։ Եա, տենց բան էլ է, հա։ Ես մի անգամ փորձեցի, ապուբլիկացի չեղավ, այլ չեմ արել։ Էլի փորձեք, էլի։ Փորձենք անպայման։ Մի անգամ որ նոր ենք եկել, երկու օր առաջ։ Գնացինք օպերայի մոտ են մարտոմը փող եք հավաքում որ։ Գևորգի։ Գևորգին գոնե տեսեք չկարա։ Հա, քիմիա ունտունում հիմա։ Երևի։ Ես քանի երեխա ունեք։ Մի հատ։ Եղավ, Աստված պահի։ Լավն է, երեխեք ջան, լավ օր ձեզ։ Մենք այնտեղից ամեն երեխան ձեզ նայ, բայց ու շատ լավն է ձեր հաղորդումը։ Ստեսնում ձեզ։ Լավ երեխաս ձեզ։ Անայտին Դավիթը ժանք տվեց։ Ես չեմ ասում, այդ զույգ է մի հատ փոփոխություն։ Հա։ Հա։ Ինչ լավ երեխեք էին։ Դե լավ, արմ, դվոն արդեն մի ժաման դեղա, տակ շտում ես պատարապլի վծինանդը։ Դավիթը եկելա։ Դե լավ, բան։ Մայրիկի երազանքը կատարելու հողամասնա ջրում։ Բալի կեսը մնաց ծառերի վրա։ Փտեց։ Դե լավ են մաներներն էլ մի։ Մարգարիտան նենց բալնելա շատ լավը։ Չի, ուղղակի տրակտերի նման հավաքեց։ Հա, Մարգարիտան շատ օգնեց այս տարի մեզ շատ։ Դե Դավիթն էլ միշտ ջրում է։ Դավիթը ջրում է, հետո։ Մի խոսքով բարի հաջող է։ Այդ գործով ազբաղվում։ Այդ գործը մեր վրայից ցրեցինք, հա։ Չէ, դու էլ տնկել ես, տնկել ես այդ ծառերը։ Այդ եփ է եղել այ մարդը։ Դեիշ փայը երևի 45 տարի առաջ։ Չէ լուրջ, այդքան շուտ։ Դե բա։ Հա, էլի։ Չարով է։ Երևի։ Հա։ Բայց երևի։ Ծառերը դիմանում են, հա, հաստորեն։ Այդ դե բալը ինքը կապրիզնից է, չի։ Դե դրա համար էլ հենց բալը է տնկել, էլի։ Ինչ 45 է արմեն։ Ես որ տնկում էի, ասացին 74 թեին։ Բալերին ոչ սրսկելա պետ, ոչ մի բան պետ չի, բայց հա։ Բայց սրսկում ենք եսին։ Բայց այն առաջի տարիները ոչ էլ սրսկում էինք։ Ես գիտես ինչ էի անում, ինչ որ կարդացել եմ։ Բալը չենք էլ հավաքում, հիշում ես առաջի տարիները։ Չէ։ Չէ։ Չէ, առանձնապես չեմ հիշում։ Ալիսան մինչև ամուսնանալ։ Հա, այն վաղ բան էինք արել, անա, չես հիշում։
Վարունգ պամիդոր բանենք տանկել ինչ որ եսին։ Այ փակա ապսուս։ Ինչ է։ Պետք է ուզում առնեմ։ Ահա վայ։ Անտեղ ներքևն է մի հատ կա, հլո գնդեք կնայենք։ Թերթա պետք։ Մի րոպե մի հատ կինոն այրին էլ նայենք, ինչ կա, չկա։ Մեկ էլ տեսար, բացեցին մի օր, մենք էլ չիմացանք, չէ՞։ Չէ։ Կինոն այրին չկա։ Բայց Հռոմում ինչ մեզ մի անգամ ինչ-որ մի հատ ֆիլմ էինք ուզում, գնացինք լավ էլ բան էր, հերթ էր տում սարկողում։ Բայց գնացինք ֆիլմ։ Չէ, չգնացինք։ Որտեղ ես էլ ուզում ասի չեմ հիշում, որ մենք ֆիլմ ենք նայ։ Գիտես որտեղ էր այն բանը, իրանց Հանրապետության հրապարակ էլի, Պլոշյադի Ռեսպուբլիկի, այդտեղ մի հատ կինոթատրոն էր, Ռիտի հետ մտանք կարծեմ, ուզում էինք ու զարմացանք, որ այդքան մարդ տոմս է առնում։ Այսինքն են ֆանտանը Միկելանջելոյի եկեղեցին, այդ է։ Ինչ Միկելանջելոյի եկեղեցին։ Նայատաները բանը, որ ֆանտանը կար։ Հա, հա, այդ է։ Դա այնտեղ ինչ էր Միկելանջելոյը։ Հա, հիշեցի, ճիշտ է, այս կողմն էր կինոթատրոնը։ Բա Միկելանջելոյը ինչ կար այնտեղ, չեմ։ Բա այդ եկեղեցին Միկելանջելոյն էր ասարքել։ Այդ կուպալը բանը Միկելանջելոյ։ Եվ որ մի մասն էլ ժամանակակից էր ինչ-որ։ Հա, դրան վրա Քրիստոսն էր։ Հա, այդ Միկելանջելոյ չէ հիշում։ Ես այսօր քեզ կբերեմ կապացուցեմ, Պուտի վադիտիլ կուկը։ Մի հատ ողջույն։ Մարդն է։ Բայց բան էր, գիտես ես։ Ինչ։ Ես խանութի տնորենն էր, իրան մի հատ հարց ունեի։ Չէ, այն ծխելու խանութը։ Հա, հա, իմիջալից բանա ծխախոտ առնեմ ընդեղից, անա այդ։ Հա, ճիշտ է, Ռասուս հասել են գնա։ Էս Ռոքֆորն է, ստեղ։ Ինչ անենք։ Սուրենի բերանից մի հատ խաչապուրի կտրենք, առնենք։ Ամեն հաղորդման մեջ խոսում այդ խաչապուրը։ Դե որտե՞ղ հավանում աշատ։ Դե հասկացում, բավա։ Լավ, Դավիթն էլ ա սիրում, արի մի հատ վերցնենք։ Մի հատ չի, մի քեզ էլ վերցրու, երկու նմածունով կուտես, իսկ հիմա ճաշը լավ է։ Դե մի հատ նաց բանով ասեցի, ես ինչ երաժշտություն ասեմ։ Այստեղ սասից երկու անգամ էժան ես։ Նա դես ասում ահավոր ա գնելը։ Ես միրկ բանջար եղեն ինձ։ Դե հա, Սասը խանութ չի, Սասը ցուցահանդեսը։ Չի Արմեն ջան, ինքը մարդ է օգտվում Սասով մշտական։ Մենք էլ ենք օգտվում, բայց ինձ մշտական։ Դե մենք ինչ մենակ թխվածք ենք առնում։ Հա, թխվածք։ Բարև ձեզ։ Սուրենը ֆետա բաներով խաչապուրի թողել է, թե սաղ առել է։ Սաղ առել աչկա։ Չէ լուրջ։ Մարդ պտի բախտ ունեն, այլի, չէ։ Հանայից Սուրենը սաղ ֆետան առել է, չկա, գնացինք։ Բա։ Շարնակեցինք։ Ես էլ Սկվազինաչոկը, բայց ես հիմա մտածում եմ, ստեղ որ Սկվազինաչոկը բացվի, են հետաքրքիր մարդիկ, որ համ ու հոտ էին տալի, չկան արդեն։ Չկան արդեն, էլի, նենց որ այդ Սկվազինաչոկը այն Սկվազինաչոկը չի դառնա, նույնիսկ եթե բացվի։ Ես էլ Ադրիի տեղն է, հա, պաստորեն։ Հա, էլ ես։ Ադրիի մասն է, այս Ադրին։ Հա, ինչ է բանկյուն։ Ադրին ես տեղից սկսվում է, մինչև շենքի վերջ։ Հա, անդեղ մեջը որտև դահլիճ կար, չէ, ինչ մաս։ Ո, ստեղ մի հատ ծխախոտ առնեմ, անա այդ։
Դե դու նախատեսել չի՞ ասեցի։ Հա, նախատեսել էի, բայց արդեն մոռացել էի։ Այս ակումբը աշխատում է վերևը։ Հա։ Ակումբը էլ է աշխատում, հա։ Հա, հա։ Երեկոյան գալիս են։ Չէ, ամբողջ օրը ընթացքում։ Հա, իսկ այնտեղ ծխել կարելի է։ Կարեն։ Կարենը գիտի։ Ահա։ Վերջի 550 դրամանոց 5 տուփ առանք, մնացած արդեն 600 դրամ էր։ Հենց որ թանկացած։ 550 դրամ շահեցի։ Էլ ասում ես։ Դե լավ, սենց գնանք դեպի մեքենա, հա, անայդ ես ուղությամբ։ Սենց գնանք։ Բա մեքենան ոնդեղ է։ Մեքենան վերելն է։ Հա, դե սենց գնանք, նույն ճանապարհով չենք գնալու, հետաքրքիր։ Դե մի շուկ է այս մասը։ Չէ, հենա որ արև չկա հենա նայում։ Բա հենա մյան էս բուղը, բուղը։ Բուղը։ Շենքերից։ Պատերից, հա։ Մոսկովյան։ Շայատ նուվա դպրոցը։ Այսօր շատ են, չէ՞, երեխեքը։ Ինչ օր է այսօր, երեք շաբաթ։ Դե Արցակուրտ է, ի՞նչ տարբերություն իրաց։ Քուր ինչ Նիհարը երբանի չէ։ Իսահակյան դուրս եկանք։ Ինչու ասեցի։ Ինչ ասեցի։ Ես անունն եմ։ Ես այն փողոցը չի, ես ուրիշ փողոց եմ։ Տենա։ Ես էլ Գևորգ Քոչար փողոցը։ Են էլ դրամատիկականի շենքը։ Սենց բարձրաձայն հեռախոսով խոսում են փողոցին։ Ես միշտ գիտես ինչն եմ հիշում, Լոնդոնում այդ ներկո հարգանի ոնց էր, օմնիբուսները, օմնիբուսի մեջ բոլոր տեղերը պլակատ էր կպցրած, մի հատ խոզա նկարած, հեռախոսով տենց բարձր խոսում է, կողքն էլ հաճելի տղամարդ, որը ականջկալերով է խոսում, էլի։ Դա
Դե լավ, այնա մեքենան երևա, ծանոթ ջան, հրաժեշտ տանք։ Տանք։ Լավ մնաք հայր ջան։ Ստեսություն ձեզ։ Միշտ առողջ եւ խաղաղ երկինք։ Շատ մնացեք։ Այո։ Սիրով Երևանից։